Ողջունում եմ ձեզ, Աստծո բանակ, Աստծո ժողովուրդ։ Շնորհակալ եմ այս առիթի համար, որ առիթ ունեմ Աստծո փառքը բարձրացնելու համար, Աստծո փառքը պատմելու համար, թե ինչ արեց իմ կյանքում ու ինչպես ամբողջ իմ կնոջ ընթացքը տարավ իր ձեռքերի մեջ, հավատքի մասին եմ ուզում խոսամ։ Նախ ուզում եմ պատմեմ, թե ոնց եղավ, որ հաճախեցինք այս եկեղեցին, ինտեգրվեցինք։ Ուրեմն դժվարություններ կային իմ կյանքի մեջ ու չէի հասկանում, թե ոնց, չհասկացա, թե ոնց Տիրոջ ճանապարհները ինձ տարավ Եվրոպա։ Ես դեռ չէի ապաշխարել, աշխարհիկ կյանքով էի ապրում, իր բարի բուն ամբողջ տարողությամբ, իմաստով ու երբ որ աշխատանքի նկատառումներով գնացի Ռումինիա, Եվրոպա, այնտեղ Տերը սկսեց գործել իմ կյանքի մեջ։ Ու այնտեղ ապաշխարություն ունեցա ինքնակամ, առանց ոչ մեկի խորհրդի, ինչ որ մեկի գործունեության, ու Տերը սկսեց գործել իմ կյանքի մեջ, սկսեցի ընթերցել Աստվածաշունչը։ Շատ մանրամասը չեմ ուզում ընթացքի մասին պատմեմ, որովհետև ժամանակը շատ կխլեմ։ Եվ այդ ամեն ինչից հետո սկսվեց նաև կազմավորվել իմ ընտանիքը։ Այստեղ կան մարդիկ, որ տեղյակ են իմ ընտանիքի կազմավորման ամբողջ ընթացքին, նորից չեմ ուզում շատ մանրամասնեմ։ Ու եւ որ եկավ ժամանակը, եւ որ պետքա տեղափոխվեի, չէի հասկանում պետք է արդյոք տեղափոխվել, թե չէ, ախր Տեր դու օրհնել ես գումարով աշխատանք էի։ Այնտեղից հետո որոշում կայացվեց, որ պետք է տեղափոխվեմ Թիֆլիս, արդեն իսկ ընտանիքս կազմավորված, սկսեցինք բնակվել այնտեղ, գործունեություն ունենալ, աշխատել ու հասունացել էր այն պահը, որ ցանկություն ունեի մեծ, քանի որ ընթերցում էի, Տիրոջ խոսքի մեջ ասվում է մեկտեղ հավաքվելը չթողեք։ Ու ցանկություն ունեի եկեղեցի հաճախելու, բայց քանի որ անտեղյակ էի ընդհանրապես, Տիրոջը խնդրում էի աղոթքներով կնոջս հետ միաբան, որ Տեր խնդրում եմ առաջնորդի են եկեղեցին, որտեղ իրապես կզարգանամ քո իմաստության մեջ, քո իրական ներկայության մեջ կզարգանանք։ Ու եղավ մի օր, որ Կարեն աղբորս պատմությունը շարունակեմ, եղավ մի օր, որ մեր աղոթքներին ի պատասխան եւ որ տունն էի հեռախոսից YouTube-յան ծրագրի վրա ինչ որ տենց SMS ստացա, որ աղոթքի տուն եկեղեցին ծառայություն ա ուզում անցկացնի Թիֆլիս քաղաքում ու չէի հասկանում աղոթքի տուն եկեղեցին, որ եկեղեցին ա եւ այլն, ով ա հովիվը, ով ա ծառայություն անցկացնողը, կնոջս խնդրեցի, դեռ նոր էինք ու համար էլ չունեի, ընդեղի տեղական համար չունեի, կնոջս խնդրեցի, որ ինքը զանգահարի ու ճշտենք, տենանք որտեղ ա, վերջապես ոնց է այդ ամեն ինչը կայանալու։ Ու տվյալ հասցեով հաճախեցինք, ծանոթացա աղբորս հետ, մեր Վարդ քրոջ հետ, ինտեգրվեցինք այս եկեղեցում ու շատ շնորհակալ եմ Փառք Աստծուն այս եկեղեցու համար, որ այսքան մեծ ու զորավոր եկեղեցի է։ Ու հիմնական վկայությունս ինչու՞մ է կայանում, որ Աստված մեզ տվեց բալիկ եւ որ իմացա այդ նորությունը, աղոթքով ամեն ընթացքը հանձնեցինք Տիրոջը, մենք այդ ժամանակ Թիֆլիսում էինք ու եւ որ կինս եթե չեմ սխալվում հղիության երկրորդ ամսվա մեջ է շատ մեծ խնդիր եղավ, մեծ վիժման վտանգ կար ու այդ տոկոսային հարաբերությամբ ինչ տոկոսայինով որ կայանում էր այդ վտանգը, հիմնականում հղիներին պահում են բժիշկների հսկողության տակ միջև հղիության ավարտը։ Բայց աղոթքով, մեծ հավատքով վստահում էինք Աստծուն, իհարկե այդ փոքրիկ ընթացքը դեղորայք ընդունեց, բայց դեղորայքը նշանակված էր ամբողջ հղիության ընթացքի համար, բայց մի 10 օրվա ընթացքում դեղորայքն ընդունել ենք ու ուղղակի կնոջս ցանկությամբ չի ընդունել ոչ մի դեղորայք, ոչ մի բժշկի հսկողություն ու այդ ամենը անցավ ու
Եվ որ տեղափոխվեցինք Հայաստան, կինս պետք է արդեն գնար, գրանցվեր, որ ամբողջ այդ ստուգումներն ստեղ անցներ, տեղյակ էր պահել իր այդ կոնսուլտացիան անցկացնող բժշկուհուն, որ նման խնդիր եմ ունեցել ու եւ որ հետազոտության ընթացքում նայել էին, ասել էին տեղն անգամ չի երևում այդ խնդրի։ Բժշկական տերմիններով չեմ հիշում, բայց իրապես շատ լուրջ էր ու վտանգն էլ շատ մեծ էր։ Փառք Տիրոջը այդ ամեն ինչի համար ու այդ ամբողջ ընթացքում շատ ուժեղ վիրուսներ տարավ կինս, գրիպ, հազ, որը որ քույրերս կհասկանան, թե հղիության ընթացքում դա ոնց ազդում պտղի վրա։ Բայց ես շատ մեծ հավատք ունեի ու միշտ աղոթում եմ, որ Տեր, որ դու տվել ես, դու էլ պիտի պահես, ես վստահում եմ քեզ, ես հավատում եմ քեզ ու միշտ որ նստում ենք երկուսով խոսակցության ժամանակ միշտ ցույց էի տալիս սենց ձեռքով կնոջս ասում եմ ես գիտեմ այստեղ մի հատ պատ գոյություն ունի որ թույլ չի տալիս որ ոչ մի վնաս անցնի պտղին որովհետև սա Աստծո զավակ է ու Աստծո տված զավակ է ու խոստում ունեի Տիրոջը տված որ Տեր եթե կամենաս ինձ արու զավակ տաս ես պիտի կնքեմ քեզ հաճելի անվանումով Աստվածաշնչյան անունով պիտի կնքեմ ու երբ որ անցած կիրակի պաշտամունքի ժամանակ SMS եմ ստանում կնոջիցս, որ վատ եմ։ Բայց պաշտամունքը ավարտեցի, գնացինք տուն, ես ու դուստրս էինք, գնացինք ամբողջ ընթացքը հանգիստ, անցավ, գնացինք հիվանդանոց, չենք պատկերացնում, որ ինքը հետ չպիտի գա։ Բժշկուհին ասեց, որ ամեն բան լավ է ու երբ որ անցավ օրը, բալիկս ծնվեց, ես չէի պատկերացնում, որ տեսազանգի միջոցով այդքան լավ ես կարամ իմ կնոջը տեսնեմ։ Ես չգիտեմ ինչ էր կատարվել, դա մենակ ինքը գիտի, ամեն բան նորից աղոթքով ու մեծ հավատքով հանձնվող ընթացքից հետո բալիկս ծնվել էր ու Աստծո փառքի համար իմ խոստման համաձայն բալիկիս կնքեցի Սամուել անվանումով։ Շնորհակալ եմ շատ ու ուզում եմ քաջալերեմ ձեզ սիրելի քույրեր եւ եղբայրներ որ Աստծո խոսքը կենդանի է Աստծո խոսքը կենդանի է ու գործում է բայց այն դեպքում երբ իրապես հավատում ես Տիրոջ խոսքին իրապես ապրում ես Տիրոջ խոսքով ու առիթից օգտվելով կուզեմ մի խոսք ասեմ, ավելի շատ այդ խոսքը ես ամեն օր օգտագործում եմ այդ խոսքը իմ կյանքի համար, ինքը սթափեցնող խոսք է, ուզում եմ, որ բոլորս էլ ընդունենք այդ խոսքը ու իրոք կօգնի։ Աստծո խոսքի մեջ կա մի հատված առակների մեջ, եւ որ Աստված ասում է այսօր գիշեր հոգիդ կխնդրեն, կպահանջեմ։ Ու ես ինքս ինձ հարց տվեցի ես ծնվել եմ ու մարմնով եւ հոգով հոգին Աստծուց է ու եթե հանկարծ այսօր գիշեր որը որ հոգիս պատկանում Աստծուն ու խնդրի իմ հոգին ու ես կայնեմ դատաստանի առաջ ինչ եմ պատասխան տալու եթե ինչ որ մի բանում թերացած լինեմ չեմ կարող պատասխանել ժամանակ չունեի որովհետեւ այս ամբողջ ժամանակը Տերը տվել է մեզ Ուզում եմ սիրելի եկեղեցի, որ դուք էլ վերցնեք այս խոսքը, որովհետև ինքը իրապես սթափեցնող խոսք է ու արդյոք ամեն մեկս նախ ինձ համար եմ ասում, հետո ամեն մեկը խնդրում եմ ձեզ համար վերցրեք, արդյոք պատրաստ եք նրան, որ Տերը հոգին պահանջի ու կայնեք Տիրոջ առաջ պատասխան տալու մեր բոլոր գործունեության ընթացքում ինչ ենք արել ու ես վստահացնում եմ, որ այդ պատասխանը չի գործելու, որ ժամանակ չունենք չհասցրեցինք, որովհետև ժամանակ ունենք ու ժամանակը հիմա է փառքը տալու Հիսուսին, փառավորելու Հիսուսին, մեծարելու մեր Աստծուն, փառք մեր Տիրոջը։